2022 թվականի դեկտեմբերին ՀԱՊԿ-ը ցանկացել է զորք մտցնել Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանությունը իրականացնելու համար և մերժվել է Հայաստանի կողմից։ Եվ այսօր, երբ ՀԱՊԿ-ի միջոցով դուք վերջին հաշվով հասկացեք մի բան, սիրելի հայ ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը այստեղ ոչ թե Արցախը պաշտպանելու համար, այլ Արցախը հանձնելու համար, ոչ թե Հայաստանը պաշտպանելու համար, այլ Հայաստանը թուլացնելու և փալասի կարգավիճակում ադրբեջանական ոտքերի և բարեհաճության տակ գցելու համար է այստեղ։ Արցախը և Նիկոլ Փաշինյանը այստեղ հայ ժողովրդի կործանման համար է, Ռուսաստանին այստեղ հեռացնելու համար է։ Ես ուզում եմ ասել, որ 2022 թվականին մենք 250 միլիոն եվրոպայից փող էի մտել Հայաստանի Հանրապետություն, որպեսզի հակառուսական քարոշչություն իրականացնեն։ Եվ անկեղծ ասած, վերջին անգամ Նիկոլ Փաշինյանը Բրյուսելում հանդիպել է Միշելի հետ, Միշելը պարզապես ուղիղ տեսքով ասել է, դու չեղար, քեզ մեկ օրում կզրկենք Եվրոպական անվտանգության երաշխիքից, կտանք հայ ժողովուրդը, որը քեզ չի ների, և քո փողային կդրվեն այս երկուսից մեկը։ Եվ Նիկոլ Փաշինյանը պարտավորվել է Հայաստանը հանձնել հանուն Ադրբեջանի հզորացման, և հանուն նրան, որ Ադրբեջանը խոստացել է, որ հակաիրանական պլացդարմ կդառնա անգլոսաքսերի և հրեաների համար, եվրոպացիների համար։ Ահա ամբողջ ճշմարտությունը, իսկ այդ մնացած հարցերը պարզապես նիկոլական սուտ է, ով է հայտարարել Արցախը Ադրբեջանի անբաժանելի մաս, Նիկոլ Փաշինյանը, ով է հայտարարել, որ մեր սահմանները սահմանագծված և սահմանազատված չեն, Նիկոլ Փաշինյանը, ով է արգելել ԱՊՀ-ն գա Հայաստան, Նիկոլ Փաշինյանը, ով է հայտարարել, որ ԱՊՀ-ից դուրս է գալիս, Նիկոլ Փաշինյանը, ով է հայտարարել, որ իրենք չեն մասնակցելու ԱՊՀ զորավարությունների, Նիկոլ Փաշինյանը, հասկանում եք, միթե մարդիկ այդքան անալիտիկ մտածողությունից թույլ են հատկապես հայրեր, որ չեն տեսնում, թե Նիկոլ Փաշինյանը ինչպիսի դաժանորեն է ոչնչացնում անվտանգային համակարգը Հայաստանի Հանրապետության։